Հակոբ II-ում գտնվում է։ Քարոզարշավի ընթացքում 302 ընտրախախտում է արձանագրել «Արդար քվե» դիտորդական առաքելությունը։ Ապօրինի քարոզչություն, վարչական ռեսուրսի օգտագործում, թշնամանքի հրահրում։ Մասնավորապես 36,4% դեպքերի վարչական ռեսուրսի օգտագործման, 28% դեպքերի թշնամանքի հրահրումը, 12% դեպքերի։ «Արդար քվեն» նաև բազմաթիվ ահազանգեր է ստացել, որ այս կամ այն ուժին քվեարկելու մասին զրույցները թունդ վեճերի են վերածվել հարևան բարեկամների մեջ։ Թվում է, թե չպետք է գործ ունենանք սրա հետ, բայց ստացվում է, որ քաղաքականությունը մտել է յուրաքանչյուրի ընտանիք։ Որպես վարչական ռեսուրսի չարաշահման վառ օրինակ դիտորդները ներկայացնում են Սիսիանի համայնքապետարանում կատարվածը։ Սիսիանի համայնքապետարանի ենթակա կառույցների աշխատակիցներին հորդորվել է աջակցել իշխող քաղաքական ուժերին։ Այսինքն մարդիկ ինչ են փորձում են այդ ահազանգերի միջոցով, թեժ գծի միջոցով վերականգնել նաև արդարությունը։ Ընտրախախտումների մասին իր տեղեկությունները «Արդար քվեն» ներկայացրել է Կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Երեք դեպքի առումով դիմել ենք Կենտրոնական ընտրական հանձնաժողով և երկու դեպքի առումներով Կենտրոնական ընտրական հանձնաժողովը իր սեփական նախաձեռնությամբ վարույթ չի ընդունել, սակայն մեկը վարույթ է ընդունել և շուրջ 3 ժամ քննարկում է ունեցել։ Կարինե Մանգասարյան, Հայկ Ավանեսյան, Նորա Շարբաթյան և Հարություն Մաթևոսյան, Հայլուր։ Սա մի տեսակ վախի մթնոլորտ է ստեղծել, որովհետև